օտոֆիրման ներկայացնում է իր կատարած հերթական բարդ աշխատանքը։ Mercedes S-Class 221 մոդելի ձևափոխությունը W223 մոդելի։ Տարանների ձևափոխությունը կատարվել է լյուքս դասի միկրոֆիբր տեսակի արհեստական կաշվում։ Առաստաղը փոխանինվել է ալկատարա տեսակի կտորով։ Իսկ գործարանային տեսքը ստացել ենք ժամանակակից հաստոսների և հմուտ վարպետների շնորհիվ։ Այս ամենը կարող է գտնել մեկ վայրում։ Օտոյում։ Հուսալի գործընկեր բարձրորակ գրագետ սպասարկում։ Հասցեն Ամփոփող, Պուշկին 51։